չտա հայերին։ Տեղի ունեցավ նաև 16, 20, 22, 23 թվականներին Ադրբեջանի կողմից։ Հայաստանյան իշխանությունները որևէ սգո օր կամ հիշատակի օր Հայաստանում չհայտարարեցին։ Այսպիսով, Ուրեմն Հայաստանի իշխանությունները մեր ժողովրդին անդադ վախեցնում են նոր պատերազմով, վախեցնում են նախկինների վերադարձով, նախկինները ռևանշիստներ են, որ գան նորից պատերազմ կլինի եւ այլն եւ այլն, եւ իբր թե Նիկոլը բերում է խաղաղություն։ Ուրեմն ասված խոսք է, խաղաղությունը, խաղաղություն ես ուզում, պատրաստիր պատերազմի։ Մենք պետք է պատրաստենք պատերազմի։ Այս Հայաստան Նիկոլը դարձրել է Հայաստանը ոստիկանապետություն։ Այս ոստիկանների ուղիղ կեսին պետք է ուղարկել բանակ զինծառայության։ Ում են պետք ներքին զորքերը։ Ներքին զորքերին պետք է դարձնել սահմանապահ զորքեր եւ ուղարկել սահման պահելու։ Ուրեմն ոստիկանապետությունից մենք պետք է դառնանք ռազմականացված պետություն, որովհետեւ գտնում